Ո՞րն է ստեղ աբսուրդը։ Նայում ես մեղադրանք, ասենք օրինակ Էդգարին ի թիվս այլ հանգամանքների մեղադրանք է առաջադրվել դրա համար, որ ինքը համարում է, որ Վահե Գրիգորյանը ապօրինի է զբաղեցնում Սահմանադրական դատարանի։ Օ, էդ էլ էր մեղադրանքի Հա, բա հենց այդ ասում, շշմելու բան է, էլի։ Շշմելու բան է։ Շշմելու բան է, ոնց կարելի է դրա համար մարդուն առհասարակ կանչել քրեական պատասխանատվության։ Էս է ամբողջ հարցը։ Եվ հարցնում է, ասում է, կա արդյոք աշխատակազմի ղեկավարին, կա արդյոք փաստաթուղթ, անհատական ակտ, թե Էդգարը այդ վարչարարական հարցերում ասա, չէ, այդտեղ ոչ մեկի հետ իհարկե, անգիր գիտի։ Ինքը տենց ինչ որ բաներ կան, որ տենց ես էլ լավ չեմ հասկանում, բայց դե ինքը շատ լավ է հասկանում։ Այդ իր ասածը շատ տրամաբանական է ցանկացած ունկնդրի համար, կարծում եմ։ Ասում է, ցանկացած պաշտոնատար անձ, որ ինչ որ մեկը դառավ ինչ որ X պաշտոնի, պիտի լինի այսպես կոչված անհատական ակտ, ինչ որ մի հատ թուղթ, սենց ասած, որտեղ գրած է, էս ինչին ընտրել, էս ինչ պաշտոնին, էս ինչին նշանակել, էս ինչ պաշտոնի, ստորագրություն, կնիք,